Թող մեր ընկերները դուրս գան եթեր, որ ուրեմն արցախցիները եկել են Արցախի ներկայացուցչություն եւ պահանջում են, որպեսզի արցախցիներին վերադարձնեն արցախցիներից գումարած, արցախցիներից գողացած գումարները։ Էս է խնդիրը։ Հայտնի է, որ հիմնադրամի միջոցով հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, 467 միլիոն դոլար, այդ ինչ որ արդեն հայտնի է, յուրացվել է կոնկրետ անձանց կողմից։ Հիմա արցախցիները հավաքվել են Արցախի ներկայացուցչություն եւ պահանջում են, որպեսզի որ բանա ղեկավար կոչվածը, այսպես կոչված այս պահի դրությամբ գործող ղեկավարը իջնի դատախազություն եւ պահանջի, որ ըստ իրա հայտարարության, որ բոլորի վրա այդ հանցագործությունների հետ կապված հայտարարությունները, որ համացանցում կան, գործեր հարուցվեն, կապված նաեւ խոշոր գումարների հետ, այդ գումարների վերաբերյալ իրանց ընթացքը երբ են վերադարձնում, որովհետեւ արցախցիները հայտնվում են ծանր իրավիճակում արդեն մոտ շաբաթներս եւ այդքանով է հրատապությունը այդքանով է պայմանավորվում։ Դե հիմա մարդիկ են այնտեղ, եւ հենց խնդիրը նրանումն է, որ պահանջեն ներկայացուցչությունից, որպեսզի որ այդ թալանած գումարները վերադարձնեն ժողովրդին, ժողովուրդն էլ կարան մի ձև իրանց հոգսերի հաշիվը քաշեն։ Մենք ինչպես գիտենք, նաև այդ պահանջը ներկայացվել է դատախազություն եւ ոչ մի անգամ է պահանջվել, շատ անգամներ է ներկայացվել ու պահանջ ներկայացվել, բայց դե դատախազությունից արձագանք չկա։ Հիմա արցախցիները որոշել են, արցախցիների այն խումբը, որը որ համենայն դեպս ստեղ է եւ ով որ այդ մտքին ու գաղափարին է, որոշել են, որ հենց պահանջը ներկայացնեն ստեղի ներկայացուցչությանը, կառավարությանը, իշխանությանը, որ թալանած գումարները արդեն էլ սպասելու տարբերակ չկա, պետք է վերադարձվի ժողովրդին։ Ուրեմն հա, նաև կոնկրետ ինչ են ասում։ Ասում են, որ ժողովուրդն էլ, այս ներկա մարդիկ էլ Սամվել Շախրամանյանի հետ իջնեն դատախազություն, քանի որ դատախազությունը իրանց չի ընդունում, հասարակ արցախցիներին չի ընդունել, նույնիսկ դուրս չի եկել մի պատասխան տա, նույնիսկ դուրս չի եկել մի պատասխան տա, ուրեմն բան, հենց պահանջը նրանումն է, որ Սամվել Շախրամանյանը իջնի, մի հատ պարզաբանի, թե ինչումն է փորձի ընթացքավորը եւ արագացնի, եւ եթե ոչ, եթե Սամվել Շախրամանյանը նման բաներ չի անում, չի կարող ոչ մի ձև աջակից լինի կամ օգնի արցախցիներին, ինքը պետք է հրաժարական տա։ Տեղը նստի այն մարդը, ով որ կարողանալու է դա անի։ Էս է պահանջը ներկայացրված, հնչեցրված, այ մի խումբ արցախցիներին, ում որ տեսնում էիք մի քիչ առաջ, այ հենց իրանց կողմից։ Դե ինչ ասեմ, դեռ ստեղ ենք, ներկայացուցչության մոտ ենք, համենայն դեպս մի քանի ժամ ստեղ ենք, Սամվել Շախրամանյանը չկա, բայց հավաքի ներկայացուցիչները որոշել են սպասեն մինչև գա, կսպասեն, հեսա հələ դեռ ստեղ ենք, մի ժամ, երկու ժամ ստեղ ենք, լավ կլինի, որ մարդիկ էլ ովքեր որ գաղափարին են, որովհետև միակ բանը, որ իրոք մենք բարոյական իրավունք ունենք պահանջել ու նույնիսկ մի տեղ պարտավորել ենք, դա մեզնից թալանածը մեզ վերադարձնելն է։ Էս է, էս է ամբողջ խնդիրը։ Եվ դա այն գումարներն է, որ հերիք ա, որ արցախցիները էական, արցախցիների համար էական խնդիրներ լուծում են։ Այդ կես միլիարդ դոլարը դա անակ չի։ Կես միլիարդ դոլարը դա ահագին ծանր վիճակում հայտնված ընտանիքների այդ առաջի կենցաղային հարցերը կլուծի։ Դե դեռ այսքանը, կապի մեջ եղեք, ես իմ ուղղակի երկու բառով ներկայացրեցի կարճ կոնկրետ ինչ է կատարվում ներկայացուցչության բակում եւ ինչումն է հավաքի պահանջը կոնկրետ։ Այս պահին դեռ այսքանն է պահանջը։ Հետո երկար պահելի էֆիրում։ Կագո։ Հուսեփյան, շտեսվանը գեմ, դվանը կաց։ Մի երեք աչչան սրասվանը։ Ախպեր, պապարասկի լի ցավը։ Ախպեր, պայ ես տղին երանի։ Օսիպյան, իրեք Պլեկյան վանըկած, սրաս վանըկած։ Տեղս վանըկեն։ Դե վանը։ Կարևոր, բրա, սախկի քրես պոստը պալ, էս քրալենի քրա, եկած տոզումը կուրանոց զրուցանի կի կամատի շրջան զրուցի։ Դուш չկան պրամոյ էֆիրի կրան, հա, դե կյամ չի, բրա։ Ասում այ հենգի, հենգ հոգավ կի կյամ զրուցանի։ Աստի մի հատ հարց կա, լի, բերիկ էս պահը, մի մեխերին ուզում շատ լինի հրապարակը, մի հատ հասկանանք ինչ կա։ Լիսովկի ինչ վերբեների խնդիր։ Հաստը վեր ժողովուրդը գիտա, ժողովրդի հարցն է, մի հոգ անձնական։ Այս հարցերը, Աշոտ, սա իմ հարցը չի, 10 հոգու հարց չի, մենակ ստեղ եմ մարդկանց հարց չի։ Սա ողջին իսկ անհատը թելփի դմը քո հարցը տելա։ Մենք Աշոտ, չէ, Տոմին ավարտին, չէ, ավարտին, չէ, հարուստներ, Աշոտ, նա գործերը տված պրոկուրատուրա, ինքն էլ հայտարարած, մեր եթե քրեական գործի մասի հաղորդումը կտեսնում, հարուցեց, իհակ հա չէ։ Մարդիկ էլ են քեցալ պրոկուրատուրա։ Հակակառուցությունն է պատասխանատու ինա գործը վարում։ Մենք մեզ մի նոր իշտում, այդ գործը վարույթում նա ժողովուրդն էլ մի շեպից, երկու շեպից մյուսերին։ Մենք մեր խնդիրն ա վեր քինանք հասկացնենք վեր ձեմ անհարանում նա վեր հրատապության խնդիրը սրանում նա։ Այդ գործերը առաջ տվեց։ Ինքն էլ կամ ասե, կյա մուքել քինամը կասում չեք, ստեք կաղնի քինամը կնդե կաղնում ճիշտ է միասին այդ գործը։ Եթե ինքը անում չի, այ ախպեր, այստեղ մի մարդ է հարկայել, ժողովրդին տորոթուն անում։ Մենք եթե ես նիրեսին մի տապի այս պահին որոշելու հարց չի ու իմ որոշելի հարց չի։ Դա վեր ինքը քինա արդեն խնդիրը առաջանվել է, ժողովուրդը պիսկյան արդեն մստահատ են, մտածի, մինն էլ պիսկյա հայտարարվա, բելքից մինը պիսկյա մաս ժողովուրդ, ես կյամում ննդեն նստի, ես քան ողտում, ես եմ անում, ես եմ անում, ես եմ անում։ Դուք եթե անի մեջ հրաժարական ստանում պիսկյա, չէ, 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 օրինակ եթե գյուղ անում խոսում։ Երկու տարի մի ժողովուրդ Ստեփանակյանի իրականում որոշի ինքը պիսկյա ժողովուրդ։ Այդ եմ ասում, Աշոտ, Ստեփանակյանի իրա որոշելի չի։ Բայց այն վեր եթե այդ մարդը հարցը կարım չի լուծել։ Թող ասի, Ուրեմն անհրաժեշտություն ա վեր ինքը քինա։ Հանդիպան էդի վեճ քեզա պրոբլեմի վեճ ես Չէ, իմ դիլացիա բաստարանում չի խնդիրը, Աշոտ։ Չէ, Աշոտ, պրոբլեմի լացիա։ Չէ, Աշոտ, մենք մի նոր իշպեն, մի նոր իշպեն։ Աշոտ, Աշոտ, հացո, չէ, յուրա կներես, լի թող ավարտին։ Սա կարևոր պենեմ ես ուզում ասի։ Աշոտ, մերստեղ լայվ ա, Աշոտ, հա, դե յուրա մենք անձնական պեներա չի, լի խոսի։ Սո, Աշոտ։ Ես չեմ կարող, դա էդի ասի։ Մի սեկունդ, մի սեկունդ։ Չէ, գրուպավոր ինձ եմ ասրանում նա։ Թող հրապարակայի, ինքը ելույթ ա, հայտարարել է, կարım չի, եթե կարım չի։ Էդ էլ լինի պատասխան, անպայման չի, կյանք տեսնի։ Ոստոյան որտեղ այդ պատասխանը մենակ ինձ էդի չի։ Սա մի միլիոն Հա։ Ես չեմ տեղ, պահանջ լինողն են տղեկ, նրանք հրավիր անըստեղ, ես այս թեման վերին իսել եմ համամիտ, պետք է թլանածը ետ բերիկ այս ժողովուրդին այս պրոբլեմատիկան։ Հա, խոսը ասված։ Արտուր։ Արտուր։ Դու ասած չպիտի, եթե կարım չի, թո տելեֆոն ավասար։ Չէ, թո դուսկյա պուբլիչնի հայտարար է այդ մարդը, եթե ասում է կարım չում, սա մուքել ասում է դե հրաժարական է տո։ Եթե կարım չի, ուրեմն պահանջի դիմում է հրաժարական։ Դի չենք խոսացել։ Յուրա։